Ձեզ հայտնի է, կարծում եմ, որ հատկապես Ռոբերտ Քոչարյանի մեղադրանքին առնչվող առանձին իրավական հարցեր մասնագիտական լայն շրջանակներում քննարկման առարկա էր դարձել, և ես անձամբ վճռաբեր բողոք ներկայացրեցի համապատասխան հիմնավորումներով։ Տեղյակ եք նաև, որ վճռաբեր դատարանը մասնակի բավարարեց ամենակարևոր իրավական հարցի հիմնական պատասխանը տվեց մեր բողոքին համապատասխան, և գործ ուղարկվեց վերակնիչ դատարան նոր քննության, և դրանով պայմանավորված ես նպատակահարմար համարեցի, որ ինքս այդ ամբողջ խնդիրները ներկայացնեմ վերակնիչ դատարանում։ Տեղյակ եք, նիստը ընդմիջվել է, այսօր կշարունակվի, կմասնակցեմ այսօրվա նիստին նաև և կներկայացնեմ մեր դիրքորոշումը։ Դրանք կարողացել եք ֆնդել, հիմնավորել կալանքի համար անհրաժեշտ, մենք դեռ այդ փուլին վերակնիչ դատարանում չենք հասել։ Այսօր կարծում եմ, որ կանցնենք արդեն ըստ էության քննությանը, և այդ ընթացքում կներկայացնենք ինչպես հիմնավոր կասկածին առնչվող մեր դիրքորոշումը, այնպես էլ կալանքին առնչվող մեր հիմնավորումները։ Վճռաբեք դատարանը ամենակարևոր ինչ խնդրի պատասխան տվեց, հիշում եք, ամենահիմնական լայն շրջանակներում քննարկվող հարցը այն էր, թե ի վերջո նախագահը անձեռնմխելիության պոշտված է պաշտոնավարումից հետո, թե ոչ։ Եվ վճռաբեք դատարանը ըստ էության համաձայնվելով իմ կողմից բերված բողոքի փաստարկներին հավաստեց, որ այստեղ էական նշանակություն ունի այն հանգամանքը, թե նրան մեղսագրվող արարքը դիտարկվում է նրա կարգավիճակից բխող, թե կարգավիճակից չբխող, և ամենակարևորը, արդեն բեկանելով վերակնիչ դատարանի համապատասխան որոշումը և դրանով վերակնիչ դատարանի այն մոտեցումը, որ հանրապետության նախագահը փաստորեն օգտվեց այդ անձեռնմխելիությամբ, և նրան մեղսագրված արարքները վերակնիչ դատարանը դիտարկել էր որպես նախագահի գործառույթներից բխող, մինչդեռ վճռաբեք դատարան հստակ պատասխան տվեց, որ գործառույթներից բխող լինելու հանգամանքը միայն ֆորմալ տեսանկյունից չպետք է դիտարկել, այսինքն օրինակ համապատասխան իրավական ակտ ընդունելու իրավունք լիազորություն նախագահ ունի թե ոչ, այլ պետք է դիտարկել, թե բովանդակային առումով լիազորության իրացումը լիարժեք համապատասխանել է սահմանադրությանը կամ օրենքներին, և վճռաբեք դատարանի հստակ է իմ դիրքորոշումը, որ մեր մեղադրանքի ձևակերպումները, ինչում որ այսօր մեղադրվում է Ռոբերտ Քոչարյանը, դրանք ոչ մի կերպ չեն կարող դիտարկվել որպես նախագահի գործառույթներից բխող, որովհետև մեր մեղադրանքից ակնհայտ է դառնում, որ Ռոբերտ Քոչարյանին մեղսագրված առարկներն իրենց առանձին մասերով վերցրած, և ձևական առումով, և առավելևս բովանդակային առումով համանուշ են սահմանադրության օրենքներին։ Ասում են, որ չի կարող մեղադրանքի հիմքում դրվել արդեն իսկ կայացած օրինական ուժի մեջ մտադատավորություն։ Զարմանալի կլիներ, եթե պաշտպանները համաձայնվեին, չէ՞։ Իրավական գործընթաց է, բնականաբար տարբեր կողմեր ենք, իրենք պետք է օրենքով չարգելված բոլոր միջոցներով պաշտպանեն։ Ինչ վերաբերում է դատական ակտերի գովության, ուզում եմ ես հարցով մենք միշտ հարցին պատասխան տանք։ Նախ, պետք է նկատի ունենանք, որ մարտի 1-ի վերաբերյալ քրեական գործի այսօրվա փաստակազմը տրամագծորեն տարբերվում է 2008 թվականի քննության փաստակազմին, այսինքն ձեռք բերված տվյալները բացարձակապես այլ տեղեկությունների մասին են խոսում, և փաստակազմի էական տարբերության պայմաններում այսօրվա Ռոբերտ Քոչարյանին առաջադրված մեղադրանքը որևէ հակադրության մեջ չի մտնում 2008 թվականին քննված քրեական գործով ձեռք բերված տվյալների հիման վրա կայացրած դատական ակտերի հետ, սա մեկ, և երկրորդը, այո, այսօրվա քննությամբ ձեռք բերված տվյալներն առանձին դեպքերում նաև վկայում են նախապես, այսպես առերևույթ կարող եմ ասել, նախկինում կայացված որոշակի դատական ակտերի վերանայման առերևույթ հիմքերի մասին, և բնականաբար հատկապես, որ ձեզ հայտնի է, կարծում եմ, որ եվրոպական դատարան առանձին գործերով արդեն դիրքորոշումներ է հայտնել, այս լույսի ներքո մենք կունենանք նաև նախկինում կայացված առանձին դատական ակտերի վերանայման գործընթացներ, և ինչպես արդեն նշեցի, փաստակազմի էական տարբերությունը հակադրության մեջ չի դնում այսօրվա մեղադրանքի և նախկինում կայացված դատական ակտերի գործերի։ Շնորհակալություն, ճուշացնեմ միջոցը։ Պետք է մնա փաստորեն իսկապես կալանքի տակ, այո։ Մենք ճկնում ենք, որ այո, ինչ այս անգամ ինչ որոշում կկայացնի։ Մեր դիրքորոշումն այն է, որ պետք է մնա կալանքի տակ, և մենք պաշտպանում ենք, մենք բերում ենք այն հիմնավորումները, որոնք վկայում են, որ կա անհրաժեշտություն քննության այս փուլում, որպեսզի երկրորդ նախագահը գտնվի կալանքի տակ, իսկ թե ինչ որոշում կկայացնի դատարանը, դա կարծում եմ գիտի միայն դատարանը։ Սահմանադրական դատարան դիմելու բացարձակ ոչ մի ուղղություն չկա իրավական, որովհետև վճռաբեք դատարանը հարցին պատասխանել է, վճռաբեք դատարանը ոչ թե դիտարկել է, որ այս հարցը պետք է գնահատվի սահմանադրական դատարանի կողմից, այլ հստակ ասել է, որ
ակնհայտորեն վերակնիչ դատարան, դու վերլուծի հիմնավոր կասկածը, այսինքն վերլուծի նրան մեղադրված արարքները, գնահատի դրանք արդյոք կարգավիճակից բխող են, թե բխող չեն, եթե բխող չեն, ակնհայտորեն անձեռնմխելիության խնդիր չկա, այսինքն սահմանադրական դատարանի ասելիքի կարիք բացարձակ չկա։